Հայ-ամերիկյան փաստաթղթին անդրադարձել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, պնդելով, թե Հայաստանն այժմ աննախադեպ անվտանգ միջավայրում է։ Ըստ էության աշխարհը փոթորկվում է, իսկ Հայաստանի Հանրապետությունը եւ մեր տարածաշրջանը այսօր քայլ-քայլ առնվազն Հայաստան-Ադրբեջան հարցությունում վերածվում կայունության, անվտանգության մի միջավայրի, համագործակցության մի միջավայրի, որը չափազանց կարևոր է։ Սա շատ մեծ ձեռքբերում է։ Հայտարարությունը այսօրվա կամ երեկվա մի շատ մեծ եւ շատ կարևոր անկյունաքար է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հաստատված խաղաղությունը ինստիտուցիոնալ դարձնելու ճանապարհին, սահմանազատման հանձնաժողովներն են աշխատում, եւ գիտեք, նաեւ էդ էլ եկեք արձանագրենք, մենք առաջ ենք ընթանում շատ ավելի մեծ տեմպերով, քան ի սկզբանե կարող ենք ենթադրել, որովհետեւ երբ որ մենք Վաշինգտոնի հռչակագրում արձանագրում էինք տարածաշրջանի կապուղիների բացումը Հայաստանի Հանրապետության համար, այդ թվում Ադրբեջանի հիմնական մասի եւ Նախճեւանի Ինքնավար Հանրապետության միջեւ կապի ապահովումը Հայաստանի Հանրապետության համար փոխադարձ առավելություններով, եւ մենք ենթադրում ենք, որ Հայաստանը պիտի երկաթուղային կապ ստանա արտաքին աշխարհի հետ, եւ դա տեղի ունեցավ, կարծում եմ, շատ ավելի վաղ, քան Հայաստանի եւ միջազգային հանրությունը սպասում էին։ Այսօր արդեն Հայաստան-Ադրբեջան երկկողմ առևտրի դրսևորումները տեղի ունեցան շատ ավելի վաղ, քան Հայաստանի եւ միջազգային հանրությունը սպասում էր, գուցե նաեւ Ադրբեջանի։